Վերադարձանք։ Եվ շարունակում ենք թեման։ Նախորդ տարվա կորուստները եւ այս տարվա ակնկալիքները զբոսաշրջությունից, արդյոք կա դրական տեղաշարժ, ինչ ազդեցություն կթողնի պատերազմը զբոսաշրջիկների այցելության եւ աշխարհագրության վրա։ Այս ամենի մասին այսօր խոսելու ենք Lost in Armenia արշավական ակումբի եւ նախաձեռնության հիմնադիր, Լեռնային Տուրիզմի եւ Ալպինիզմի Ֆեդերացիայի անդամ Ռաֆայել Խուդոյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Ռաֆայել։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, Գորջան, դուք ինչպե՞ս եք։ Ես էլ, եթե դուք ինքդ ողքին եք, լավ ենք։ Կարծես թե եղանակը տականում է, դրանով հանդերձ տեսնում ենք, որ արշավախմբերը ամեն դեպքում հայտարարությունները համացանցում շատ ավելի շատ են արշավախմբեր տանելու որևէ գեղեցիկ վայր, հերթական գեղեցիկ վայր բացահայտելու Հայաստանի, ինչ պատկեր է իրականում։ Մենք կարող ենք դատել միայն համացանցից, դուք ավելի պրոֆեսիոնալ։ Տեսեք, իրականում կարծիք կա, որ սեզոն բացվեց, բայց այդ սեզոնը ենթադրենք լեռնագնացների համար երբեք չի փակվում, որովհետև մենք ունենում ենք ձմեռային սեզոնին տուրեր։ Հիմա ուղղակի քանի որ ավելի մատչելի են դարը լեռները կամ արշավական ուղիները, դրանով պայմանավորված մատչելի ոչ թե ֆինանսական, այլ հասանելիությունը։ Իհարկե, հասանելիությունը, հա, ուղիները ավելի հեշտ է անցնելը, դրա համար մարդիկ, ովքեր որ սկսնակեն կամ ովքեր որ մի քիչ առաջ անցնեն COVID-ի պատճառով, հայտնաբերել են, մնացել են ներսում ու հայտնաբերել են, որ բացի Գառնի Գեղարդ ունենք նաև ենթադրենք Ցախացքար, Սմբատաբերդ կամ Կիրանց եւ այլն, տենց շատ կա, հիմա չթվարկենք։ Հիմա իրանք որոշել են, որ այդ իրանց համար արդեն հետաքրքիր է ու սկսում են արդեն քայլել այդ ուղություններով, այլ չեմ ասում լեռների մասին։ Մի խոսքով, սեզոնը երբեք չի փակվում, սեզոնը անընդհատ կա, ուղղակի հիմա այս ընթացքում ավելի հեշտ է դառնում մարդկանց համար քայլել։ Իսկ հիմա ավելի հեշտ է գնում արշավներ այն մարդիկ, որոնք որ կարծես թե թեյնիկ են, հա։ Մեր մասած այո, կամ արշավների միշտ մտածել են, թե արշավի համար չեն ծնված, հիմա հասկանում են, որ գուցե մի քիչ ծնված են արշավներ, հայտումներ են լինում շատ հետաքրքիր։ Ինչ վտանգներ կան առհասարակ այս շրջանում, քանի որ այս եղանակային պայմանների մասին խոսեցինք։ Ենթադրում եմ, որ օծերն են սկսելու գալ շփվելու մարդկանց հետ։ Սկսել են բազմանալ օծերը, ասեմ իմանաք։ Եվ չի կարելի նրանց հիմա անհանգստացնել։ Հանգա, երբեք չի կարելի օծերին անհանգստացնել։ Հիմա մի քիչ ավելի չի կարելի։ Գարունա սկսել են։ Բացի դրանից, ինչ խնդիրներ կան, ինչ վտանգներ կան։ Չէ, բացի դրանց եկեք չանցնենք։ Օրինակ, երբ որ ես ծառայում էի, այն ժամանակ ամեն ուղեկալում կար 1 անտիգյուրզին դոզա։ Հիմա օրինակ, որ դուք արշավ եք տանում եւ կան օծեր, կա գյուրզա Հայաստանում այդ։ Օրինակ, ունենում եք ձեր մոտ անտիգյուրզին եւ այլն։ Տեսեք, մի շաբաթ առաջ ունեցանք քննարկում, ես հիմա հստակ չեմ հիշում իր պաշտոնը, որ ձևակերպում երկար էր էլի, բայց շատ լավ մասնագետի հետ հենց հրավիրեցինք ալպինիզմի ֆեդերացիա, Արամ Աղասյան, երևի կճանաչեք կամ շատերը կճանաչեն։ Իր հետ քննարկում ունեցանք այդ թեմայով, որ ենթադրենք սեզոնը տակացել է, մարդիկ շատ են սկսել լեռներ բարձրանալ եւ դե օծերի ակտիվությունը բնականաբար ավելի հաճախակ, այսինքն ակտիվացել են։ Ինչա պետք անել այդ օծերի դեպքում, անտիգյուրզին ասածը, տեսեք, ինքն էս պրեպարատա, որ իրան պետքա պայել համապատասխան ջերմաստիճանի։ Այո, հատուկ ինքը այնպես։ Հիմա հա, եթե ենթադրենք մենք ամեն անգամ այդ անտիգյուրզինը հետները ստանենք, բերենք կամ վերջը, այնպես համապատասխան այդ նախ այդ բանը չունենք, որ մեր մոտ պայենք։ Երկրորդն էլ, եթե չեմ սխալվում, մի անգամ միտեղ տեսա ստատիստիկա, որ գյուրզայի կամ թունավոր օծի Հայաստանում կծելու դեպքերը տարվա կտրվածքով լինում է, ես շատ մտավորապես եմ էլի թիվը ասում 150, բայց մահվան դեպքերը նման 1-ից 3։ Այո, այսինքն այն, որ մենք պատկերացնում ենք, իրանք շատ վտանգավոր են, հենց կծեց քսյո մարդները, չա, բոլորին կծում են, տենում գիժ-գիժ ընկնում են հետևիցդ էլի, սենց ասած, տենց բան չկա։ Ինքը երբեք նախահարցակ չի լինում, համենայն դեպս թունավորոց։ Օցի տեսակ կա, որ ինքը ենթադրենք կարա հարցակվի, բայց ինքը թունավոր չի։ Ուժն է, հա, հիմա մասնագիտական բաների ոնց որ ես մասնագետ չեմ, չի պետք է զուշ լինել ավելի, բայց մի բան կա, որ ինքը շատ հետաքրքիր է, հաստատ ձեր պրակտիկայում նկատածն ու հանդիպածն է։ Ոչինչ չեմ վնասում, ոչ մեկի հետ հարց ես ունտաս։ Չէ, դա պարզ է, որ չեն վնասում, թե ինչ մասնագետ։ Անկամ եթե ձեզ կծում են, դուք մի կծեք օծին, այո։ Բայց հարցնեմ էլի ամեն դեպքում։ Ասենք թե պայմանական, ես եկա, ամփորձեմ սխալ բանալեցի, օծը ինձ կծեց, թունավոր օծը։ Ինչքան ժամանակ ունեմ մինչև հասնեմ, իջնեմ, հասնեմ ինչ որ տեղ, որտեղ ինձ օգնություն բժշկական կսրսկեն իվարը։ Շատ կարևոր հարց։ Դու մենակ ես թե մասնագետի հետ։ Ահա, տեսեք, նախ եւ առաջ մասնագետը պետքա պատրաստված լինի, մի քիչ հետո ոնց որ այդ հարցին անդրադառնալու ենք, ինքը պետքա համապատասխան գիտելիք ունենա։ Բայց հարցից առաջ չանցնելով ասեմ, որ մոտավորապես 3 ժամ, եթե մարդը չունի
Աֆիդակ այդ այդ շոկը, հա, այդ շոկը չունի, հա։ Ալերգիկ չի, այսպես ասած, այդ առումով էլ, եթե աֆիլակտիկ շոկ, այո։ Շատ հազվագյուտ հանդիպող երևույթ է, նույն մեղվի կծելու դեպքում մարդը կարող է մահանալ։ Այո։ Բայց մենք ունենք մոտավորապես 3 ժամ, որ մարդը չհասնի կրիտիկական վիճակի, բայց դրանից առաջ պետք է մենք հասկանանք, արդյոք այդ օծը թունավոր է թե չէ։ Դա հասկանում է, դա հասկանում է, ում որ կծելա ուծը, հենց առաջի հերթին ինքը, որտեվ այնքան սարսափելի ցավա ունենում, այրում եւ այլն եւ այլն, շատ սկսում է հավտել, սևանալ այդ կծածը։ Հա, առաջնա հերթը ամենաուժեղ ցավն է, որ ոնց որ արդեն ուզում էր գնալ արշավ մոտ, չի ուզում։ Չէ, արդեն քիչ ուզում էի, խոշմանեցի, այդպես է ստացվում։ Ցանոթ են կոչելի։ Շատ լավ, էլ ինչ վտանգներ կան, հետո արդեն նոր կանցնենք հաճախ։ Դե հիմա այս սեզոնն է, որ ենթադրենք արջերը քնից զարթնել են, ինչ որ սոված են, սոված են, բան, բայց իրանք էլ այդ մեր կենթանիները առհասարակ այնպես վտանգավոր չեն, որտեղ տարիներ շարունակ ես իմ փորձից ելնելով ու իմ ընկերները փաստեն, որ մենք շատ հազվագյուտա լինում, որ բնության մեջ հանդիպում ենք արջի կամ ինչ որ կենթանիների, առհասարակ իրանք մարդկանցից խելոք են ելնում, մի քիչ ճակերտի մեջ իրանք խուսափում են մարդկանցից ուղակի, նույն օծերը, նույն օծերը, ինքը երբեք դու 1000-ից մեկ կարող ա ստենաս, բայց եթե դու իրան, եթե մի հատ ստատիստիկա վերցնեք նայեք, կտենաք, որ հիմնականում օծը կծում ա վերջույթ, ոտ, ձեր, այսինքն երբ ուզում ես իրան բռնես, կամ մի ամիտ ոտը դրել ես վրեն, էլ իսկ այդ ամեն ինչից խուսափելու ձևեր կա, լավագույն տարբերակը իրան չբզբզալնա, եթե տեսել ես, ավելի լավ, եթե ինքը արևի տակ տենց պարկելա, տականում ա, ուղի պետք է շրջանցես, ավելի լավ ա շրջանցես սենց։ Երևի թե կարևորագույն նախապայմանը այն է, որ դու պրոֆեսիոնալ արշավախմբի մաս դառնաս, հա, գնալուց, այսինքն սիրողական մարդկանց հետ այս դեպքում չաշխատես, մարդով ոչ որ կտանի նկատի ունեմ խումբը, բայց մենք այսօր տեսնում ենք հայտարարություններն անաս շատ, ինչպես հասկանալ պրոֆեսիոնալ մարդը առաջարկում արշավ, թե ինչ որ սիրողական մեկը, թե օրինակ ես, որ ավելի վատ է քան սիրողական, նուրբ հարց եք տալիս, ճիշտն ասած չեմ կարա պատասխանեմ, ոնց իմանակ ինքը պրոֆեսիոնալ է թե պրոֆեսիոնալ չի, ստուգելու ոչ մի լիցենզիա, որում այդ հարցերը քննարկվում է, բայց իմ խորհուրդն է մեզ բոլորիս, որպեսի ուղեկցորդները ընտրվեն հիմնականում ալպինիզմի ֆեդերացիայից, որտեղ ես ինքս ալպինիզմի ֆեդերացիայի անդամ եմ ու այնտեղ համապատասխան նախապատրաստական կրթություն մենք ստանում ենք։ Եվ բացի դրանից եւս մեկ շատ հեշտ ձև կա, ինձ թվում է, որ բոլոր այն ընկերությունները կամ, չգիտեմ, օֆիսները, որոնք առաջարկում են իրենց այդ արշավները, ունեն Facebook-ում, այլ սոցցանցերում ունեն էջեր, որի տակ գրված են նաև մարդկանց խորհուրդները, գնալ, չգնալ եւ կարելի կարդալ դրանից ինչ որ։ Այդ մի քիչ վստահելի չի, որտեղ նույն Facebook-ում ես կարամ ընկերներիս ասեմ, խնդրում եմ մտեք մի հատ վերջը տենց հետաքրքիր բան։ Ինձ թվաց, որ կարող ինչպես են, որ Իտալիայում ընտրում բան, հյուրանոց, չէ՞։ Մտնում ես տակ Շվեցարացիները եւ շվեդերը, Շվեցարիայում եւ Շվեդիայում բոտեր չկան, Հայաստանում կա։ Ռաֆայել, հարց, որը որ ինձ շատ հուզում է։ Օրինակ, ես ուզում եմ ընտանիքիս հետ եկանալ գնալ արշավ։ Արժի որ դա ես անեմ մենակ, թե անպայման պետք է դիմեմ համապատասխան ինչ որ մասնագետի։ Անվտանգությունից ելնելով ցանկալի է։ Տեսնում եմ ձեր նկարները, ձեր Edge-ում, Lost in Armenia, ամեն ինչ գրված է, որտեղ է, ինչ ասում, դե ինչ, մակասա, իմ մեքենան է, կբարձանա, ես է կգնամ, ու գնում եմ իմ համար։ Նայեք, ցանկալի է, որ խորհրդակցեք ինչ-որ մեկի հետ, հենց ամենասկզբում, հա, գոնե, եթե ուզում եք իհարկե ասենք լրիվ առանձին գնեք, էլի, ցանկալի է, որ գոնե խորհրդակցություն լինի համապատասխան ուղեկցորդի կամ ինչ-որ մասնագետի կամ ընկերոջ հետ, որ ձեզ ասեն արդյոք այդ ուղղությունը անվտանգ է, թե չէ։ Հիմա շատերը կան, որ ընտանիքներով գնում են, ես էլ ի սկզբանե մենակ եմ սկսել քայլել, հիմա բոլորն էլ ինչ-որ մի կետից սկսում են, էլի, ու հետո ժամանակի ընթացքում հասկանում ես, ինչ փորձությունների կամ վտանգների մեջով ես անցել, ողջ ես մնացել, ես ինքս պատմություն ունեմ, ինքը շատ երկար է, դրա համար հիմա եթերում չեմ ասում։ Կարևորը, որ Ռաֆա ողջ է մնացել։ Ոչ։ Հələվոր։ Տեսակ, մեզ մի քիչ գովազդ է պակասում ես պահին, հետո կվերադառնանք, կշարունակենք առողջ թեման։ Գովազդ։ Վերադարձանք եւ շարունակում ենք մեր զրույցը Ռաֆայել Խուդոյանի հետ, որը որ պաստորեն Lost in Armenia արշավա ինչպես արշավական ակումբի, արշավական ակումբի նախաձեռնության հիմնադիր, այո։ Ինչ էի ուզում հարցնել, այո։ Բայց գրի ես հարցնեմ, ինչեւ որոշեցի ինչ էի ուզում հարցնել։ Մենք
ենթադրում եմ, որ գուցե քիչ են խոսում վտանգների մասին, դրա համար օրինակ ինչ որ մի ուսուցչուհի հիմա կմտածի, որ կարելի է դասարանին հավաքել միասին գնալ արշավի առանց ուղեկցորդի զուտ ուսուցիչը տանել։ Ինչու ենք մենք այդքան քիչ խոսում այդ մասին։ Գուցե յուրաքանչյուր արշավական էջ խումբ պիտի գրի բոլոր վտանգները, ինչ որ հեռախոսահամար ունենա, որ ինչ որ բան է պատահել արագ զանգահարեն խորհրդակցության համար։ Մի տեսակ ոնց որ մենք ասում ենք օծեր անցնում ենք առաջ։ Դե չէ, արջերը մեզնից հեռու են գնում, ուղղակի անցնում ենք առաջ, չենք խոսում։ Բեզոարյան այծերը։ Այծիկները։ Դե նրանք էլ նրանց չի կարելի խանգարել։ Իհարկե չի կարելի։ Տեսեք, հիմա քանի որ ասեցինք, այս վերջի շրջանում շատ մեծ ընթացք վերցրել հա այս ուղղությամբ։ Քանի որ բոլորը տանն են, Հայաստանից դուրս չեն գնում, դա դարձել է մոդայիկ նաև արշավանքներ գնալը եւ արշավելը։ Արշավելը, արշա։ Արշավի գնալը։ Թրենդային է, էլի որոշները գնում են հենց զուտ նկարվելու համար, որտեվ ենթադրենք գնում են ջիմ, որտեվ հիմա ինքը ասենք թրենդային է, նույնն էլ արշավ է, էլի, բայց դա մի քիչ այդքան էլ տենց պիտի չլինի։ Так, եւ վտանգների հետ կապված, այսինքն այդ որ ասեցիք դպրոցները, ուսուցիչները, բան քանի որ մենք համապատասխան այդ ինֆրաստրուկտուրան դեռ չունենք ձևավորված, նոր-նոր մենք այդ փուլ ենք մտնում, էլի։ Հուսանք որ մոտ ապագայում կունենանք համապատասխան խորհրդատուներ եւ այլն եւ այլն։ Անձամբ ինձ արդեն 2-3 անգամ դիմել են դպրոցներ, ում որ ես ուղեկցել եմ, դասատուներ, դպրոցներ, ում երեխեքին դպրոց ես ուղեկցել եմ։ Հա, շատ լավ է իրականում, որովհետեւ շատ կարեւոր բան է։ Եվս մեկ շատ կարեւոր հարց, որը որ հուզում է ինձ եւ առաջի հերթին իրական պետք է հուզի ձեզ։ Մենք գիտենք, որ աշխարհում շատ հայտնի, օրինակ, տրապինգ ոնց հայերեն, տրապա։ Արահետ, արահետ։ Շատ հայտնի արահետներ կան Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հարևան Թուրքիայում այդ Լիկեանը, եւ այլն Ռուսաստանում, Ղրիմում, Հայաստանում ինչի չեն կարողանում այդպիսի բան կազմակերպել, որ դա լինի պատրաստված, չգիտեմ, ջրի ճանա, ջրերի տվայրերը տեղում, ինչ որ հարմար գնալու տեղ, որ մարդիկ ավելի հանգիստ լինեն, դուք պատրաստված լինեք։ Չէ՞ որ դա բիզնես զարգացելու պատկերացով, որ Հայաստան իրականում ծերից ծեր կարելի է ոդկով, չնայած ես ոդկով գնալը վերջը լավ չի լինում, բայց ոդկով գնալ, մեղրից պատկերացնենք, գնանք հասնենք օրինակ Գյումրի, ահա, 10 օրում կամ չգիտեմ 20 օրում։ Կարևորը Գյումրիից չգանք։ Կարևորը Գյումրիից չգանք։ Հիմա հարցը ինչու՞ն, ինչի՞ դուք, դա պրոֆեսիոնալիզմի, այսինքն դուք պետք է դիմեք պետությանը, կառավարությանը, որ ձեզ օգնեն։ Հիմա ձեր հարցից ես հասկացա, որ դուք հետաքրքրված չեք արշավներով կողջա։ Այո, ես զբաղված մենք ունենք ուղիներ, հա։ Հիմա մենք ունենք ուղիներ, որոնք որ պատրաստվում են համապատասխան ցուցանակներով եւ համապատասխան կայքերում տեղադրվում են, կարճել կա, երկար էլ կա։ Հա, երկար է։ Ամենաերկարը ինչքան է։ Ես ճիշտն ասած, այս պահին կոնկրետ չեմ կարա թիվ ասեմ, բայց ամեն դեպքում մենք ունենք 2-3 օրանոց ուղիներ, հա, իհարկե։ Արտասահմանցիներ կան, որ գալիս են, արտասահմանցիներ կան, որ գիտեն, բայց Հայաստանում չկան։ Դե օրինակ ես, օրինակ գործ չգիտի, հա։ Ուղիներ, որոնք հստակ բարձ են ցուցանակներով, այսինքն ճանապարհ չի իմանալու դեպքում էլ դու հաստատ չես կորի, նման է։ Տեսեք, մենք ունենք GPS սարքեր կամ արշավականները, ովքեր որ զբաղվում են բարբերաբար, հա, ենթադրենք իրանք գնում են ոչ թե ծով լողանալու, այլ գալիս են ենթադրենք քայլելու, Հայաստանը շատ լավ տեղ է քայլելու համար, սկսենք նրանից, որ համ լեռնագնացության համար ինքը լավ, որտեղ մենք ունենք բավականին շատ, հիմա այս պահին չթվարկեմ, բայց բավականին շատ 3000 պլյուս սարեր, ինչի համար, որ հենց իրանք գալիս են ստեղ չհաշված այդ ուղակի քայլարշավային երթուղիներ մշակված արդեն, ովքեր որ գալիս են, ու ես որ մի քիչ առաջ ասեցի համապատասխան կայքերում տեղադրվում է, դրանք GPS սարքերով իրանք հեշտ կարում են վերջը վերցնել, օգտագործեն այդ ճանապարհները, հա, ճանապարհների վրա մենք ունենք ենթադրենք դրած մեր նշանները, որը որ տարբերում ես ենթադրենք, եթե խաչմերուկ աչ պիտի գնաս, թե ցաղը ցախ պիտի գնաս, մի խոսքով ունենք նշաններ։ Պետք է դիմել քաղաքապետարանին, որ նաև Երևանում տենց, որտեղ Չարբախում տեղեր կա, մտնում ես, չես կարող։ Մայրուղիներին էլ չի խանգարի։ Մայրուղիներին, ինչքանով է, կան արդյոք մարդիկ, որոնց որ կարող ենք ասել, որ ինքը հստակ երբեք արշավական չի կարող դառնալ, կարող ենք նման տարանջատում անել, ով պիտի զբաղվի ու չպիտի զբաղվի, կա նման բան, թե բոլոր նախատիր կարող են։ Իմ խմբում ունենք ընկերներ շատ, ողջույն էլ կարող, ողջույն կարելի է, դոկտոր ջան, ողջույն, ինքը ես վերջերս է սկսել արշավներով, տարիքը բավականին մեծ է, 60-ի մոտ, եթե չեմ սխալվում, կան երեք, եթե սխալեմ ասում, հա, ու բավականին լավ արշավական է։ Այսինքն տարիքային սահմանը հասկացա, ինձ բանա, որ կարաս
երբ ուզես սկսես գենդերային եւս չկա բնականաբար իսկ ուղեկցորդներ ուղեկցողներ իգական սերի ուղեկցողիներ հա իգական սեր կան թե չկան թե տղաներն են ավելի շատ ես գործում իգական սեր կան խտրականություն չդնենք ամեն դեպքում չեմ ասում լավա թե վատա դե կան ոչ չեմ ասում լավա թե վատա արդեն նշանակում որ մենք շրջանում ենք շատ ուժեղ ենթադրենք ուղեկցորդ ու հիներ ունենք ովքեր որ շատ լավ ուղեկցորդ տղաներից ավելի լավ են ուղեկցում հարց որը որ նաև պրոֆեսիոնալ են կոնկրետ ոչ թե իրանք նոր սկսել են կամ տենց ուզում են ինչ-որ մի բան անեն այլ նո արշավի այսպես ասած հաճույքը ոչ միայն քայլելն է կամ գեղեցիկ տեսարաններ այլ նաև ինչ-որ պատմական ակնարկներ պատմություններ առասպելներ տեղի տեղակի հետ կապված այդ ամենը պետք է իմանա, այսինքն հետաքրքիր է այդ մարդու հետ տեղ գնալը։ Հատուկ ինչ-որ պարապմունքներ եք անցկացնում, իմանում եք ինչպես է դարում, թե դա զուտ Ռաֆայելը երեկոյան գալիս է, սկսում են կարդալ, ուսումնասիրել կամ ընդ տատիկներին, պապիկներին հարցնում, ես լուր կգնամ։ Այո, դե տեսեք, ենթադրենք, եթե տարանջատենք լեռնագնացություն, քայլարշավ, մի քիչ sense բաներ դնենք, հա, իրարից անջատենք, սահմաններ դնենք, կամ մարդ, ով որ հենց մենակ ինքը լեռա ուզում գնա, կամ արդ ուզում է քայլի դա հետաքրքիր չի։ Բայց լեռում կարող է բաներ դա, ժայռապատկերներ կա, որ ասի պիտի պատմի։ Հիմա մարդ կա, որ ուզում է մենակ ինքը քայլի, կամ լեռ մարդ կա, ուզում է քայլի երթուղիով, ու իրան հետաքրքիր չի ընդեղ, ենթադրենք ինչ կա պատմամշակութային մարդ էլ կա, որ կարող է 25 կիլոմետր քայլի, որը հասնի, ենթադրենք մի հատ խաչի ու այդ խաչի պատմությունը, ենթադրենք ինքը ինչ-որ միտեղ կարդացել է գա։ Բնականաբար ամեն ուղեկցորդ պարտավոր է, երբ որ ուղեկցում է իր խումբը A կետից B կետ, իմանա ինչ կա իր B կետում, ինչի համար է գնում, խոսքս պատմամշակութային ինչ-որ կոթողի մասին, հա։ Գոնե մինիմալ ինֆորմացիա պարտավոր է ինքը իմանա, որ բնականաբար մարդկանց տրամադրի էլի։ Բացի այդ, շատերի մոտ սկսում է քայլարշավը ձևավորվել որպես, ոնց ասեմ ձեզ, կյանքի մի մաս, հենց այդ տեղերից, որտեղ որ դժվար մատչելի է մեքենաների համար, բայց ունենք մենք պատմամշակութային կոթողներ, բայց պետք է քայլել ոտով, ինքը քիչ-քիչ դառնում է արշավական։ Եվ ի վերջին հարց, քանի որ շատ շատերն են, ինչպես արդեն ասացինք, վերջին շրջանում հասկացել, որ իրենց հետաքրքիր են նաև արշավները, ի՞նչ կարևոր բաներ պիտի իմանա շարքային քաղաքացին, որը որոշել է այս ամառ զբաղվել արշավներով։ Ի՞նչ պիտի անի ու չանի արշավ գնալուց առաջ։ Դե բնականաբար մեր խորհուրդն է բոլորին, որ ուղեկցորդների հետ քայլեն, քանի որ արդեն խոսացինք, որ վտանգներ կան։ Մեկ ուղեկցորդներ պրոֆեսիոնալ, հաջորդի։ Պրոֆեսիոնալ ուղեկցորդներ, տենց անկեղծ ասած չեմ կարող։ Առողջական ինչ-որ վիճակ, ինչ-որ դա գինուցած չի գնալ, պետք է, եթե խոսքը դրա մասին է, բնականաբար պետք է արշավ տանել հետները 18 շիշողի, պետք չի ենթադրենք ալկոհոլ օգտագործել, այնտեղ մենք ունենք հստակ կանոններ, որ ենթադրենք այդ իվենթը սարքում ենք Facebook-ով, որ պետք է ունենա համապատասխան կոշիկներ, պետք է ունենա համապատասխան։ Չենք ախտոտում բնությունը։ Միանշանակ դրա մասին էլ խոսանք Գորջան, եթե ժամանակ ունենք, էլի, քանի որ շատացել է այդ պատոկը, ասենք, հա, դեպի բնություն։ Հոսքը, հոսքը շատացել է, հա, շատացել է, դրա հետ մեկտեղ ասենք շատացել է ցավոք սրտի աղբը, որտեղ մարդիկ գնում են վերջ, ասենք իրանց հետևից չեն հավաքում, ամեն դեպքում պետք չի տենց անել, պետք է բնության հետ։ Երևի նաև ուղեկցողի պատասխանատվության ենթակայության պակեջենը անպայման ասել։ Դա էլ է պրոֆեսիոնալիզմ, երբ որ ուղեկցորդը մարդկանց ասում է, մենք պետք է այս տարածքը հավաքենք, մենք ժամանակ առ ժամանակ միջոցառումներ ենք անում, ենթադրենք ժամանակ առ ժամանակ ցուցադրական կարող է գետնից ինչ-որ մի բան գնաս, վերցնես, տանես, դնես, ու աղբամանի մեջ կամ եթե չկա ուսապարկիտ մեջ, որ հետևի տեկողները տեսնեն, հաջորդի վիրանկել նույն ձև անեն, sense։ Եվ իհարկե նաև հրդեհների մասին մենք երեք էինք խոսում, բայց այս դեպքում էլ շատ կարևոր է զգուշ լինել, որպեսզի հրդեհներ չլինեն, որտեվ շուտով խոտը չորանալու է եւ վտանգները շատ են։ Այո։ Դե ինչ սիրելի հեռուստադիտող, ամենակարևորը իհարկե պետք է բացահայտել մեր սիրելի հայրենիքը, բայց պետք է դա անել պրոֆեսիոնալ ուղեկցողի հետ եւ իհարկե առանց որևէ վտանգի ոչ ձեր, ոչ ձեր ընտանիքի անդամների եւ հատկապես ոչ բնության համար։ Շնորհակալություն ձեզ զրույցի համար, ուզում եմ նշել, որ մեր տաղավարում էր Last in Armenia արշավական ակումբի եւ նախաձեռնության հիմնադիր, լեռնային туриզմի եւ ալպինիզմի ֆեդերացիայի անդամ Ռաֆայել Խուդոյանը։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրամ բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։